Սոցիալական աշխատանքի ոլորտում իրականացված եւ իրականացվելիք բարեփոխումները կառավարության ուշադրության կենտրոնում են։ Պետնախարար Արտակ Բեգլարյանը հավաստիացրել է, որ կառավարության կողմից կարվի առավելագույնը նշված բարեփոխումներն ավարտին հասցնելու համար։ Համոզված ենք, որ դա նշանակալի դրական փոփոխություն է մտցնելու կառավարության սոցիալական քաղաքականության ոլորտում, դա ժամանակի ընթացքում խթան է դառնալու, որպեսզի մեր բնակիչները ավելի հեշտությամբ կարողանան հաղթահարել իրենց տարաբնույթ խնդիրները, որոնց դրսևորումներից մի մասը ուղղակի սոցիալական բնույթի են, բայց հաստատ շատ խնդիրներ դրսևորվում են նաև այլ ոլորտներում, որոնք կարելի է հաղթահարել, լուծել սոցիալական աշխատողների գործուն ջանքերի պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ։ Աշխատանքի սոցիալական և միգրացիայի հարցերի նախարար Մանեթ Հանդիլյանը կարևորել է այսպիսի հանդիպումները։ Նրա խոսքով սոցաշխատողների աշխատանքն այսօր բարձր հովանավորչություն է վայելում։ Պրոֆեսիոնալ, արհեստավար, ծրտացավ, բարեցով և ժամանակ շատ դժվարով և հավատարմաճ ու պատասխանատու, քանի որ քաղաքացու նկատմամբ մենք պետք է դրսևորենք ոչ թե և ոչ միայն ու ոչ այնքան կարեկցողի դիրքավորում, որքան որ աջակցողի, ոտքի կանգնացնողի, սակարկանքողի և մեր հայրենակիցները պետք է իմանան, որ այս ճանապարհին պետությունն իրենց կողքին է։ Այս ընթացքում սոցիաշխատողները թե մայրաքաղաքում և թե շրջաններում իրականացրել են տնայցեր, ծանոթացել հատուկ կարիքներ ունեցող բնակիչների խնդիրներին։ Վերջիններս հաճախ աշխատելու փոխարեն նախընտրում են սահմանափակվել պետության կողմից տրամադրվող սոցիալական աջակցություններով, նկատում է Մարտունու շրջանի սոցիաշխատող Լուսինե Ստեփանյանը։ Սակայն ամեն օր տունից անելով, իրաց հետ զուցելով, ես հասցրի մենք աղջիկներով հասցրինք այն նմանատակին, տվյալ կինը հիմա աշխատում է երկու տեղ և մաթուրի աշխատում շահառուների հիմնական մասը կազմում է ոչ կրթություն ունեցող մարդիկ, սակայն գործունյակ։ Դրեցի նրանց այն մտքին, ասինքն ինքնապահության հասավ, ինքը հիմա այն կարծիքին է, որ ճիշտ կլինի 60,000-ը չտամ, որովհետև դա իրան դրդում է աշխատելու։ Հիմա քանի որ չկա այդ 60,000-ը, ինքը աշխատում է։ Սոցաշխատողները կառավարության ղեկավարից խնդրել են օգնել խորացնելու համագործակցությունը որոշ մարմինների, ոստիկանության, դպրոցների, վարչակազմերի հետ։ Համագործակցությունը թույլ կտա ավելի հեշտ գտնել սոցիալական օգնության կարիք ունեցող ընտանիքներ։ Պետնախարարն առաջարկել է խնդրի լուծման տարբերակը։ Սկզբից կարող ենք մարմինների ղեկավարների մակարդակով անել խորհրդակցություն, հանդիպում, պրեզենտացիա նախարարության կողմից։ Դրանից հետո միջին օղակի, որոնք հիմնական ամենօրյա աշխատանքն են կատարում, օրինակ մանկական տեսուչների ղեկավարի հետ, կամ դպրոցների տնօրենների հետ, կամ համայնքների ղեկավարների հետ, վարչակազմերի սոցիալական հարցերով զբաղվող բաժինների ղեկավարների հետ, ին պատկերացմամբ ամենաաշխատող ու ամենատեղյակ մարդիկ իրենք պետք է լինեն այսպիսի դեպքերից։ Նոր ուսումնական տարվան ընթառաջ սոցաշխատողները բարձրացրել են նաև կրթությունից զրկված երեխաների խնդիրները, կան դեպքեր, երբ որոշ պատճառներից ելնելով երեխաները պատշաճ կրթություն չեն ստանում։ Սուր է նաև Արցախյան առաջին պատերազմի փախստականների հարցը։ Կառավարությունն առաջիկայում նախատեսում է բնակարաններ տրամադրել նաև նրանց նախորոք կոնկրետ դեպքերն ուսումնասիրելուց հետո։ Այստեղ պետք է մենք կարգավորումը մտցնենք, հիմա մեր թիմը բնակարանային մասով աշխատում է նաև այս կարգավորման վրա, և դրա իման վրա հաշվառումը կատարենք, որպեսզի ըստ կարիքների մենք հերթացուցակ ունենանք ու ըստ առաջնահերթության իրենց տրամադրենք։ Այսպիսի հանդիպումներն օգնում են ավելի արդյունավետ լուծել խնդիրները, նշել է Արտակ Բեգլարյանն ու հավաստիացրել, որ դրանք կլինեն պարբերական։ Պետնախարարը նաև հավելել է, որ առաջիկայում սոցաշխատողների աշխատանքային պայմաններն ավելի կբարելավվեն։ Վիկտորիա Սարգսյան, Արցախ լրատվական։